Հիվանդանոցում ամուսնին եկել է երեխուց հրաժարվել է, լրի դիմումը գրել է երեխուց հրաժարվել է։ Տես բժիշկը ինձ նեղ կանչեց, ասեց երեխուն տեր կայնեք։ Գորիսի տարածաշրջանի Հարթաշեն գյուղի բնակչուհի Տիկին Գարունը 1 տարեկան 10 ամսական թոռան մասին է պատմում։ Փոքրիկ Նիծն է ոտք չի ունեցել։ Տատը պատմում է, որ հայրը հրաժարվել է նրանից, մայրը երկու փոքրիկների հետ միասին տեղափոխվել է ծնողների տուն։ Ծնողներն էլ ծայրահեղ ծանր վիճակում են ապրում։ Փոքրիկի ոտքի պրոթեզավորման հարցը չեն կարողանում լուծել։ Տիկին Գարունը պատմում է, որ դիմել են սոցիալական ծառայության Գորիսի տարածքային գործակալություն նպաստանալու նպատակով։ Մի քանի ամիս է մերժում են ձգձգում։ Թղթերը լրին ներկայացրալ եմ, տվալ եմ, ասեց հունորվարին թղթերը տվալ եմ, ասեց դե հիմա կկե, նիմա միջև մարդը սպասալ եք, փարոսը չի եկա, մարդի 28-ին քնացի, ասեց իբա երեխու փարոսը, ասեց ապրիլում կստանակ, երկու ամսմանը կստանակ, հիմա էլ ապրիլն էլ եկալա, ասմա էլի չկա, ես էլ ճղայնացած էրիկ ասեցի ինչ չի փարոսկյա մեկ էլ ասմա մայիսում, ես երեխին ուզումա քայլի, էդ երեխուն ես Երևան պտի տանեմ, չեմ կարում, հնարավորություն չունեմ։ 8 հոգանոց ընտանիքը երկու սենյակում է ապրում։ Խոնավ շենքը զուրկ է կենցաղային պայմաններից։ Խոհանոցը դրսում է բաց երկնքի տակ։ Նման պայմաններում ապրելով ընտանիքն ի վիճակի չէ փոքրիկին մայրաքաղաք տեղափոխել բուժման նպատակով։ Դե երեխան քայլելու ուզումա, որ հիմա քայլի։ Մի ոտի վրա կաղնում է երեխեն, ուզումա, որ քայլի, բայց պայմաններ չունեմ, ցավը տանեմ, փարոսը չեն տա։ Այդ երեխեն մի թոշակով ես ինչ անեմ։ Այդ երեխեն պահեմ, թե տանեմ Երևան։ Տիկին Գարունը թեև մտահոգ է, բայց հույսը չի կորցնում։ Ավակ որդին ժամկետային զինծառայող է, ասում է կվերադառնա, հաշմանդամ հորը կօգնի, կփորձեն դուրս գալ ստեղծված իրավիճակից։ Իրինա Յոլյան, Արթուր Նուրիջանյան, Գորիսից, Երկիրն այսօր։